Գլոբալ ինտեգրման ճանապարհին Իդրամը կատարում է հերթական նորարար քայլը։ Չինացիները Հայաստանում այսուհետ ավելի հարմար, ավելի արագ ու ավելի ապահով վճարումներ կկատարեն Իդրամ QR-ի շնորհիվ։ Հայաստանի ֆինտեխ ոլորտի առաջատար Իդրամ ընկերությունն ազդարարում է համագործակցության մեկնարկ չինական Weixin Pay կամ WeChat վճարային համակարգի հետ։ Շնորհիվ մեր թիմին եւ WeChat Pay-ի ակտիվ համագործակցության մենք կարողացանք այս մի քանի ամսվա ընթացքում թե պայմանավորվածություն ձեռք բերել եւ թե տեխնիկական ահռելի աշխատանք տանել, որպեսզի իրականություն դառնա արդեն այս վճարումը։ Սա շատ կարևոր քայլ էր երկու երկրների տնտեսական կամուրջների զարգացման տեսանկյունից, որովհետև միջազգային վճարային ենթակառուցվածքը կապում ենք տեղական վճարային ենթակառուցվածքի հետ։ We also working with Idram now. Ուրախ ենք հաստատել ռազմավարական գործընկերություն Իդրամի Հայաստանի առաջատար ֆինտեխ ընկերության հետ, ինչը մեր առաջին առանցքային համագործակցությունն է Կովկասում։ Այս համագործակցությունը մեր օգտատերերին բազային հնարավորություն կտա Հայաստանում օգտվել նույնքան հարթ և հարմար վճարային փորձից, ինչին նրանք սովոր են Չինաստանում՝ գնումների, սննդի, տրանսպորտի և այլ ոլորտներում։ Չինացի գործընկերներն են առաջինը փորձարկում Իդրամ QR-ի հնարավորությունները։ WeChat-ի յուրաքանչյուր օգտատեր կարող է սկանավորել Իդրամի QR-ն ու վճարում կատարել, այնպես, ինչպես կաներ դա, օրինակ, Պեկինում։ Ինչով է կարևոր Իդրամ WeChat համագործակցությունը։ Մեր երկրում վճարահաշվարկային համակարգի զարգացմանը զուգահեռ սա կարևոր ներդրում է նաև Հայաստանի զբոսաշրջային ներուժը բացահայտելու գործում։ Զբոսաշրջիկի տվյալ երկիր ճանապարհորդելու վրա մի քանի գործոններ են ազդում, մասնավորապես ուղիղ չվերթի առկայությունը։ Հաջորդը դրանցից կարևորագույններից մեկը դա վճարահաշվարկային համակարգերն են։ Մենք գիտենք, որ եվրոպական տարածաշրջանում եւ մի շարք այլ երկրներից միջազգային քարտերով վճարումներ Հայաստանում հնարավոր է իրականացնել, բայց կան երկրներ, որոնցից է եւ Չինաստանը, որտեղից զբոսաշրջիկները գալիս ունենում են որոշակի խնդիրներ վճարումներ իրականացնելու համար։ Այս թվային գործիքը, կարծում եմ, ուղիղ ազդեցություն կունենա դեպի մեր երկիր Չինաստանից զբոսաշրջիկներ այցելելու վրա։ Թվերն են փաստում, որ տարեցտարի մեր երկիրն էլ ավելի գրավիչ է դառնում չինացիների համար։ Միայն անցած 2025 թվականին 45 հազար չինացի զբոսաշրջիկ է ժամանել Հայաստան։ Այս չինական մեծ ընտանիքը, որ միանում է մեզ, բնականաբար իր արձագանքը պիտի ունենա այլ երկրներում, այլ վճարահաշվարկային կազմակերպությունների համակարգի մոտ, որոնք պիտի ցանկություն հայտնեն նաև, օրինակ, եվրոպական կազմակերպություններ ցանկություն հայտնեն նաև համագործակցել Հայաստանի վճարային համակարգի հետ։ Այս համագործակցությունը վկայում է, որ Իդրամը ոչ միայն առաջատար է տեղական շուկայում, այլ նաև տարածաշրջանում ստեղծում է, ձևավորում է բաց, ինտեգրված և փոխշահավետ ֆինանսական էկոհամակարգ, և մենք շատ հույս ունենք, որ այս համագործակցության շնորհիվ տնտեսությանը նպաստելու ենք և որի արդյունքում տուրիստները վճարելու են Հայաստանում պարզ և հարմար, և այսպիսով մեր համագործակցությամբ նպաստելու ենք անկախիկի զարգացմանը Հայաստանում։ Շատ շուտով Հայաստան ժամանած չինացի զբոսաշրջիկները կկարողանան անհպում վճարումներ կատարել Իդրամով, իսկ ապրիլին նույն հնարավորությունը կունենան նաև Չինաստան մեկնած հայ զբոսաշրջիկները։ Իդրամ Weixin Pay համագործակցությունն այսպիսով բոլորովին նոր միջավայր է ստեղծում հայաստանյան թվային ենթակառուցվածքներում, միաժամանակ նպաստելով տնտեսության զարգացմանը, հայկական վճարային համակարգերի միջազգային ճանաչմանը և, իհարկե, զբոսաշրջային գրավչությանը։